Albert Tour-ը կատարում է ուղևորափոխադրումներ եւ բեռնափոխադրումներ Մոսկվա, Վորոնեժ, Երևան ուղություններով։ Գործում են ճկուն զեղչեր։ Հեռախոս 8926 650 1694։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express. Հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Ես շատ ուրախ եմ, որ պապային դու գանել են։ Ինչքան կարելի է ձևով փող աշխատել։ Մենք էլ գող մնակից չենք այդ ձևով փող աշխատելուն, բայց չենք ասում, շատ ուրախ ենք։ Ես որ ուրախ եմ, ի՞նչ ասեմ։ Ես չեմ ուզում իմ պապան այդ ձևով փող աշխատի։ Գոնե իրան չասես, որ ուրախ ես։ Ասելու եմ։ Ինչո՞ւ, մի հատ տեսնյակի մոտ։ Ներքին փոթորկված խառնաշփոթ վիճակը հասկանում ես։ Ինքը մտածում է ինչ նոր բան անի, որ մեկին 7 փող առնի, դու ասում ես գնամ ասեմ, որ ուրախ եմ, որ դու գանել ես։ Մարգարիտան ուրա։ Պապես քեզ դու գանել են։ Yeah. Բայց ուրախանալու բան կար այդտեղ։ Հա։ Ուրախանում եմ, որ սրանից հետո նորմալ արտադրանք ես տալու։ Բայց ով ասեց, որ ես մինչև հիմա նորմալ արտադրանք չէի տալիս։ Դու լավ իմացի, որ ամբողջ Հայաստանում միայն իմ արտադրած երշիկի մեջ է, որ 10% միս կա։ 65%-ը պետք է միս լինի։ Լսի, Բալիկ ջան, դու այդ ինչ իրավունքների մեջ ես, որ ինձ դիտողություն ես անում։ Քեզով այդքան իրավունք տվել, քեզ չվերաբերվող գործերի մեջ մտնել։ Թե արդեն մի օր աշխատեցիր, լեզուդ բացվեց, հա։ Չէ, պապ, ուղղակի ես չեմ ուզում, որ մարդիկ մտածեն, թե իմ պապան զարտուղի ճանապարհով է փող աշխատում։ Ճանապարհով Զարտուղի խոտոր ծուրումուր Դուլսի, աղջիկ ջան, դու այդ բառը իմաստ ինձ մի բացատրի։ Ես լավ եմ գիտեմ Զարտուղին ինչա նշանակում։ Ու մենք ցեղով քերականությունից լավ եմ գիտելիքներ ունենք։ Ուղղակի ես պաուզայի մեջ ես զարմացել էի, որ ոնց կարող է քո մտքով այդպես բան անցներ։ Ոնց կարող է իմ աղջիկը իր հորը, այնэл այս նմանի հորը, որ ամեն ինչ արել դրել է միայն ձեր համար, այդպես բան ասեր։ Դա ինձ մնում է միայն ասել շնորհակալություն։ Հաստատ շնորհակալ եմ ու անչափ շնորհակալ եմ։ Եթեսնիկ, մերսի, որ վերկս փագել իր։ Էդել
զարթուղի ճանապարներով էի փակվել։ Բայց դու ինչ քելու ես, ինչի տենց ես իր։ Դու լավ էլ արեցի, որ բոլորս լրանք ձեն չանենք, չու բարձրաձայնենք, ուր կհասնի, հը։ Վայ, ապիր էլ էտ անջտի եմ ետ, խվորնյակիս դուխը հել է իրեն ուտմը, անջտի հել էտ։ Եկեք։ Բարև ձեզ, չճանաչեցի, ես եմ, Հելմանը։ Բարբիթ հետ կողմերը երևում էր։ Ոչ, ինչի համար եք հարցնում։ Մոտիկ արի ասեմ։ Լավ էլի, ծովակ Տիգրանիչ։ Մոտիկ արի ասում եմ։ Բայց ես լրիվ ուրիշ բանի համար եմ եկել, ես ուզում եմ իմ մաշկը ձգեք, կարող եք։ Խիչ եմ կարող, նստի։ Հիմա։ Հա, 5 րոպե հիմա գործը։ Բա չեք քնածնու։ Հա, բա հեսա կալիբելնի եմ երկել քո համար։ Նստեք, մենք հիմա կգանք։ Լավ ես ինչ ա բաբշե, չեմ հասկանում։ Արա լեզվի չտաս, արա։ Արի։ Արի, արի։ Արա ով, արա ես մեղմ ասած ես քուրիկ, արա։ Արա քուրիկը լավ փողերում։ Հա ինչ անեմ։ Օրը մի վիրատություն պտի անես։ Կարբիտ, լուրջը ասում կթողնեմ դուրս կգամ ստեից, վիրավորում ես արդեն ախպեր։ Ապե հիմա էլ պացենտը կա, դու էլ բան ես անում։ Արա ես էտ էտ էքին չեմ վիրահատի, կարբիտ։ Ձյապ, ձեռնոցներով ես անելու ապե, պետք է լավ մենք էլ էտըտ կմտնենք վիրահատությունը բանը կանենք, տենց կլեն ձեռից բաս թողելը պրոստը քյալությունը։ Ես ինչ կյանքով ենք մենք ապրում։ Նորմալ կխոսաս էտը։ Այդ ինչ գործ ես անում, որ տենց հարուստ ես։ Ես մի քանի ֆիրմաներ ունեմ։ Դու արա։ Այո։ Որը չէ, հաստատ աշխարի վերջը գալիս է։ Բայց ինչ եք այդպես ասում, ես լավ գործարար եմ։ Արա որտև ես ստե առավոտից իրիգուն մարդ եմ քերում, որ երկու կոպեկ փող առնեմ։ Իսկ դու բիզնեսով ես զբաղվում, արա։ Ես շատ շնորհակալ եմ ձեր օգնությունից, հա։ Բա կոնսուլտացիայի փող արա։ Ինչ կոնսուլտացիա։ Բա դա երկու ժամը լեզու եմ թռչում։ Դա դուք համարում եք կոնսուլտացիա։ Հետքը չտենամ, արա։ Բիզնեսը մեն։ Ես ուր, Հելման ջան։ Ես չեմ կարող այդ չոբանի հետ խոսել, եւ հետո իր առած վիրահատություն ինչ պետք է լինի։ Ազիզ ջան, ճիշտ է, ինքը մի քիչ կոպիտ է, բայց ես կլինիկայի համար մեկ վիրաբույժն է։ Ասացս էնա, որ մի քիչ այդ թիթիզություններին մի նայի։ Դե կլինի ձեր հետ խոսեմ, ասեմ ինչ եմ ուզում, դուք հետո իրենք փոխանցեք։ Կլինի ախպեր ջան։ Արի ստեղ մարդ չկա։ Լավա։ Ես դեռ կնստեմ։ Դուք ես կլինիկայի ամենաբարեհամբույր անձնավորությունն եք։ Ես էսա վիրաբուժը կանչեմ, ձեր հետ կզրուցի, հա։ Չէ, ես ձեզ հետ եմ ուզում խոսել, դուք շատ լավն եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հանվեմ։ Ինչ։ Հանվեմ, որ տեսնեք։ Հանվեք, իհարկե։ Հետո կատող։
ինչ ես անում ստեղ, արա։ Դամքում։ Փոթի վիրահատությունը, քուրիկ ջան, նու մոտավորապես ախր քուրիկ ջան, պետքա գաք մեր մոտ նայենք, տեսնենք ինչքան գործ կա վրան, որ նոր կարենանք գին խոսանք։ Հա, բայց հիմա ձեզ ոնց կարենամ ճիշտ պատասխան գտնեմ։ Ես գտնում եմ, որ պետքա գաք ստեղ, նայենք տենանք ինչքան գործ կա, որտեվ կարողա ձեր քիթը մի այնպիսի ցխյալ վիճակում է գտնվում, որ խոսքի տենամ ուշքս է հա։ Ոնց եմ խոսում։ Երբ կարողա գիտես քո համար ձրի կոնսուլտացիա պետի տամարայի։ Արա այսով էր այ աղբեր։ Բա որ ասում եմ աղբեր։ Ես հիմա եկել եմ, քո հետ կիսվում եմ, քո հետ խոսում եմ, ես քո նման չեմ գնում դեմը կայնում ասում։ Արա տոպտի ես դեմն է ասես կարբիտ։ Ապե ոչ եմ խոսացել եմ հետը, կրկնակի փող եմ ուզել երես հիմա աշկը ձգելու համար, նենց որ պտի անես։ Ահ խորը։ Ձյապիկ էլ չսկսես, արդեն խոսացել եմ։ Կգաս նարկոզը կտան, դու քո վիրահատությունը կանես, եթե շփվելու բանը լի, ես կշփվեմ հետը։ Լավ, ախպեր, եթե հետը չեմ շփվելու, ուրիշ բան։ Բա որ վերջում ուզում էր թուշը սպաչեր, արա։ Խուչս թողը։ Գժվել ես, արա։ Կներեք, էլի մի բան հարցնեմ։ Ասա։ Այդ ինչ դուք եք ցանել, նենց դուրս եկավ։ Չեմ հիշում անունը։ Եթե դժվար չի, վաղը կբերեք տենամ, էլի։ Լավ։ Ստեսություն։ Դավայ, ապեր։ Կարբիտ։ Բա ասում ես չի պաչը, արա։ Արա աղբեր ուզում էր պաչել ու խոտվեցի։ Կարող է ես իմ կյանքի վրա բից թողեմ։ Ծովակ Տիգրանիչ, համարձում պացիենտներից մեկի մոտ հանվելը։ Ոնց արա։ Հլասա թող գա ստեղ։ Դու այդ տուտուց, դու չհասկացար, որ այդ աղջիկը շփոթվել քեզ բժշկի տեղա դրե։ Հայ քեզի բան, հիմա մի հատ աղջիկ, որ կոմոդ համվեր դու կհասկանայ։ Ոնց։ Առաջինը ինքնա սկսել։ Համբարձում գնա Տիգրանիցին մոտ։ Յա, ես արդեն խաբար ես տվել, հա։ Ինչ կա, այն էլ ասել եմ։ Ուй։ Ես աշկիս են Հակոբյանի բարեկամներից ա, գիտես։ Հակոբյանն ո՞վ է։ Դու այ մարդ գնա, հա։ Ես քեզ հետո կասեմ, քաղցրես։ Ինքը իր ձևերը։ Դու հասկանում ես ինչ ես անում։ Տղեկ ջան, ախր ես չէի ուզում անվեի, ապեր իմ մտքով էլ սկի տես բան չի անցնում, ուղղակի որ դա պացիենտի առողջությանը պետք էր, ես դրա համար, թե չէ, ոնց որ… Պացիենտը քեզ ասել է անվի։ Չէ, ինձ չի ասել անվի, բայց ես խիար չեմ, որ այդ կարա չհասկանամ։ Օրը, օրեսում հետ ենք աշխատում, այ ախպեր։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Օրը թոթոգը նայելի կարբիտ ներվ չկա։ Բայց եթե մարդը տված այդ փողի դիմաց լավ էլ աշխատում է։ Հաչատրյան։ Ես եմ։ Իզմոտ։ Հրասում եմ։
Պարոն գնդապետ Կրծեսերյան Խաչատրյան ներկայացրել է ձեր ժամանում։ Զենք զինամթերք վերցրու վազիֆի հրապարակ։ Լսում եմ։ Ինաս։ Ինաս։ Ապես Ինանոցը բացի զենք ստանում։ Ինչի՞։ Հրամանատար ասում է զենք Ինանոցը կստացի վազիֆի հրապարակ։ Չես լսել։ Արի։ Արի գնա փախատեր։ Պարոն գնդապետ Կրծեսերյան Խաչատրյանը ներկայացրել է ձեր ժամանում։ Կանգնել, կախվի ձողից։ Մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ասեցի ուտ։ Չեմ կարում, պարոն գնդապետ։ Չեմ կարում, չկա, կատարել։ Ինչի։ Այս է Դեմբելսկի ագորտը, ոչ թե սավաններ գցել։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ և ուրախ լինեք, պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին և վայելեք երեկոն, դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից, Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիք։ Գաստու, շուտերը։ Հե, էս ա ու պարձ։ Իդա մեկ էլ ինչպես միշտ, կրեմ ու տամանը, դավայ գաստու շուտերը։ Մերսի։ Դավայ։ Իրանչոն դեր չեք էլ։ Չի իրանչոն կու էտ չեր։ Չէ, գործի պետք ա գնար։ Չես կծը, ռեստորանու։ Հա։ Հելը մի ռոպե, հելը դու դրաննայի, որ իմ խոսքը անտեսում։ Հա, մխո։ Չպլը իրենչոն էլ եկել հատ է։ Լավ էլի մխո։ Հարա, հարցիս պատասխանի, լավ էլիմ որնը։ Հա։ Դու հա ու, ման չի մի բերան չես ասմ ինձ էլ։ Մորս պայցարարև, սրանից հետու հանգաս չասես դե, մխո անչի եսը տեշ ճղայն։ Լենքը ունյակիս։ Հա։ Վախ, մորս պայցարարև։ Եղավ տղեք, հասկացանք իրար։ Հա, մերնեմ կեզ, հարջ չկա։ Եվ վերջաց։ Արիք ստիլեր։ Մխո ամեն ինչ նորմալ է, հանգես, թոլը, ասոնց ա տոշտ է, մխո։ Արեք ուզ ես ասեմ որ է, որիս է դու երը, թու էլի ռեշտում դու էլի։ Ասում եմ հանգիս գիրը։ Վայք։
մեծ բարձրով սալտավիկ ենք ստացել, հարի որ բարձրացնենք վերև։ Ինչ ավիկ։ Ինչս պարապ սարապ ֆրֆրում, արա։ Դավա ելի գործանելու։ Հապեր, ախար քաչիկը ստեղով վազելով անցավ, ասեց ինչ որ Սան չգիտեմ ինչ ենք են եկի, ասեց բարձրացնենք վերև։ Սան է Պիտկայանից։ Բայց սպասի իշեմ, ինչ որ սան այդ սան սան ինչ որ պես բան ասեց, ես չլսեցի։ Ահ, հորը սորել։ Դա բան արա շուտ։ Թափով գնել լացետների վրի չորացած արոնի քերի։ Արմի, ի՞նչ է եղել։ Սպուգողներ են եկել։ Ուր արա բժշկական սպիրտը։ Ապեր սպիրտը ի՞նչ ես ասում, ասում կը երցնի գործիքները։ Ձյապիկ ասում եմ, ուր ա բժշկական սպիրտը։ Արա դե նոր ապրծեմ էր բժշկական սպիրտը։ Երկու օր առաջ են կարա ստացել։ Ծակել ես ծյապիկ։ Ախպեր, այն օրը տղեկն էին եկե մոտս։ Նստանք, երանք, խմանք, բան մեր մոտինը պրծավ։ Դե այդ պահին էլ ով էր իջնելու խանութ, ասի տղեկին նեղություն չտան։ 5 լիտր խմել է կարա։ Մաքուր բան էր դրա եղած, ի՞նչ էր ցավը։ Ծյապիկ, ում ես կուրսի պահել։ Ըրը կամաց, կարբիտ ջան, հեսա կգան կլսեն ըրը։ Ըրը թող գան։ Հիմա որ մտան վիրահատարան այդ բալգարկեն տեսան, չեն ասի, ես ինչ գործ ունի ստեղ։ Ախպեր, բալգարկով հեշտ է տաշվում, բալգարկով եմ տաշում։ Բժշկական գործիքներ գոյություն ունեն, ծյապիկ։ Ախպեր, դրանցով ջանջալա գիտես էլի, կարբիտ ջան, արա։ Էս ինչ արա։ Էս ինչ արունոտ խալաթա, ոնց որ մսագործի խալաթը լինի, արա։ Ախպեր, բա հակե միս եմ կտրտե։ Բայց կարելի է, չէ՞ լվալ, արա։ Էս ինչ արա։ Արա կարբիկ ջան, հեսա գալու են ախպեր, քելես դուրը փակեն, կասենք ստեղի բանալին չկա։ Թող գան, արա։ Ձապիկ, սրանով ի՞նչ ես անում։ Ախպեր, որ ասեմ մարդ եմ բուժում, կհավատաս։ Հա։ Ախպեր, ասել եմ, չէ՞ միս եմ կտրտե դրանով։ Ես ի՞նչ ա ձյաբիկ։ Արա կարբիտ ջան, հեսա գալու են, հերիքա բզբզաս, ախպեր։ Արա թող գան է։ Ես ի՞նչ գործ ունի ստեղ ձյաբիկ։ Ախպեր, այդ միսը որ կտրտել էի, մի բան պտի անենք, թե չէ։ Տղեկով խորոված արին կերան։ Ես ի՞նչ ա ձյաբիկ։ Ախպեր, մեկ-մեկ պետք է գալի։ Պետք է գալի, ի՞նչ տա պետք գալի։ Մենակ չասես, որ նարկոզի բժիշկ ուշանում ա, սրանով եք նարկոզ տալիս։ Չէ, այ ախպեր, Մակարյանի հետ իրիգունները հակնում զբաղվում ենք։ Ես ի՞նչ արա։ Ես ի՞նչ ես բերես տեղ, արա։ Սրանով դու ի՞նչ ես անում։ Ախպեր, դե պետք ա եղել, որ բերել եմ, կարբիտ։ Հիվանդանոցումն ասոսը ի՞նչ անում։ Ախպեր, էդի մեր գագասի կենցն ա, բերեց, ասեց թո մնա մոտը, տես երկու օրը կգամ կվեկանեմ։ Գագասիկը չգիտի, որ էսի կլինի կայա։ Դու էլ չգիտես, արա։ Ոխ, հորը սարև, բենզին արա։ Ախպեր, դե սպիրտը պարծել էր, ասի հետս հանեմ վերև, մինչև կստանանք։ Դա որ չստանայինք, արա։ Ապետի սուպերը։ Արա, էդ ի՞նչ կապ ունի։ Այո։ Կարելի է։ Ենակ ես։ Չէ։ Պատուանը բաց։
Եկեք։ Ես ուր դնենք։ Էլ մարդ չկա հետներդ։ Չէ։ Բայց ինչ եք բերել։ Սանտովիկ։ Հա, իմի ճայլած, ես հետ էի ուզում ասել, Սանտովիկ էր էլի է, որ ասում էի։ Հասիր Սանե Պիտկայան, արա։ Օ, չասիր Սանե Պիտկայան, ամբարձում։ Ես չեմ ասել, Սանե Պիտկայան։ Խոնա։ Ես ուր դնեմ։ Բա ինչ ասիր։ Ես ասեցի Սանտավիկ։ Արա դու Սանտավիկ չես ասել։ Պապեր, ես այդ ժամանակ բառը մոռացել էի, բայց որ հիշեի Սանտավիկ էի ասել։ Ես ուր դնեմ։ Արա հմբո էլի դու արա։ Կարտի ճան, ապեր, ասել ես մեղք չունեմ, այդ ծավը տաղեմ։ Գնացեք դրսեն ապրանքը բերեք, ես հետո քո հետ կխոսեմ։ Շուտ արեք։ Ինչ ապրանք։ Ես պատուանի մոտ կգա կջոգեք ինչ ապրանք։ Լավ, բա ես ուր դնեմ։ Արա դե միտեղ դիրելի զզվծրիր արա։ Եհա բա, ես ուր դնեմ։ Քո կարծիքով որտեղ պետք ա դնես։ Ես իմ ապեր։ Ապեր լավ մտածի նոր պատասխանի։ Որտեղ պետք ա դնես։ Հա, քաջիկի արկղի կողքը։ Չէ ապեր, լավ մտածի նոր պատասխանի։ Ու էսի լինի քո վերջին թյուրիմացությունը քո կյանքում։ Հա, բայց վերջինն արդեն պրծել է։ Արա, հա, վերջինը պրծել էր, չէ։ Արա, Կարբիտ ջան, թող թո գնամ բերեն, նոր կխոսաս էլի ախպեր։ Դե դու էդի մտածի որտեղ պետք ա դնես, դու էլ գնա դրանք բեր։ Ես ինչ ծանրը բեռնել ծանրաբեռնիկից։ Չեզով թողեց ներս գասարը։ Դուք ասացիք։ Չտեսար նկարը դրան վրա խփած։ Ես շատ զգացված եմ, որ իմ նկարը փակցրել եք ձեր դրանը։ Էդի խփել ենք նրա համար, որ ջոգես, որ ես սենյակ քո մուտքը արգելվում է։ Բայց Կարբիտ ինձ այսօր վիրահատության է կանչել։ Հա, գիտեմ, դրա համար գնա պալատ, ոչ թե արիստը։ Լավ։ Գժվել ես, արա, այ ընկեջ։ Ես դա ձեր համար չեմ բերել։ Վեկան ես ծախ բուկետըց տեղից։ Ասեցի դա ձերը չի, Կարբիտի համար եմ բերել։ Ես եք ես ասեցի, վեկան ես ծախ կեպունջը, դու գնաց տեղից, արա։ Հանգիս թողեք ինձ, հա։ Հանգիս թող տղուն, Տիգրանիչ։ Տենայ։ Թելման, ջանիկս, դու մի րոպեով դուրսը սպասի, հա։ Ինչ կապ ունի ծյապիկ։ Մարդը եկել է մտածել է, որ դատար ձեռով չգա իրա բժշկի տելը, ծաղկե բուկետ է բերել հետը։ Դեղ ինչ կա որ։ Ինձ չի բերել, քեզ է բերել։ Վախ հորը Սարև։ Դե վեկալ ես ծաղկե բուկետ։